Gidek eşenke nakkinin içeri. Hmm. Basit restoran. Hmm. Bir tasarlardan yerler ki. Yok yerim. Mutskarım içeri de. Kopek nedir restoran. Gaz 24-ից Կոմկուսի գրասենյակ, մուտքը կարմիր դրոշի տակով, հեռախոսահամարի վերջին քառանիշը 1917. Կոմկուսը պատրաստվում է խորհրդարանական ընտրություններին, նախընտրական ծրագիրը դեռ չեն հաստատել, բայց հիմնական դրույթները 70 տարվա փորձով հայտնի են, բացարձակն ու հավասարը նախ կարգախոսի մեջ են, ամեն ինչ ամենքին։ Ամեն ինչ ժողովրդի համար, ամեն ինչ անուն ժողովրդի։ Կոմկուսը նախընտրական պայքարում դաշին կկնքի միայն գաղափարական հիմքով։ Այդ նպատակով բանակցում է կոմունիստական այլ ուժերի հետ, բացառությամբ Յուրի Մանուկյանի, նացիոնալի և ինտերնացիոնալի գերադասության հարցում չեն համաձայնել։ Մենք նախ կոմունիստ ենք, ասում է Ռուբեն Թովմասյանը, բայց ոսկե միջինով իրենց համարում նաև ազգային հայացքների կրող։ Բանակցությունները գնում են, բայց վերջնական տեսքի բերված չէ։ Այս շաբաթվա վերջում մենք վերջնական տեսքի կբերենք, թե ինչ ձևով են գնում ընտրությունների։ Անցյալի գինը հասկանալու համար ծրագրին կցելու են գնացուցակ, ինչեր ինչ դարձավ համեմատությամբ։ Օրինակ ձուն 9 կոպեկ էր, ժպտում է, հիմա 60 դրամ է։ Կոպեկներ, իսկ հիմա մի հատ բանը, թոշակառուն, որը աչքի բուժման կարիք ունի, մի ֆլակոն աչքը կաթացնելու համար մի դեղը, արժի 4000 դրամ։ Թովմասյանը 15% ձայն է ակնկալում, նրան ուղված հեռախոսազանգերը այդ հավատն ակամ ամրացնում են։ Ստավայ ստրան ադրում, իջոյք վայնան արոտնայա։